Ռայիսինա երկխոսության համաժողովին մասնակցելու նպատակով Հնդկաստանում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է ԵՄ-ի արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ։ Զրուցակիցները կարևորել են փետրվարի 20-ին Հայաստանում գործունեությունը սկսած Եվրոպական միության քաղաքացիական մշտադիտարկման առաքելության տեղակայումը մտքեր փոխանակել երկկողմ գործակցության օրակարգի շուրջ, անդրադառնալով տարածաշրջանային ու միջազգային անվտանգության հարցերին։ Արարատ Միրզոյանը զրուցակցին է ներկայացրել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները, ընդգծել նաև Ադրբեջանի կողմից առանց նախապայմանների Լաչինի միջանցքն ապաշրջափակելու հրամայականը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության դրույթներին համապատասխան։ Այս համատեքստում կարևորվել է նաև միջազգային հանրության գործուն ներգրավվածությունը, որ Ադրբեջանը կյանքի կոչի արդարադատության միջազգային դատարանի կողմից հրատապ միջոցի կիրառման վերաբերյալ փետրվարի 22-ին կայացած իրավական պարտադիր ուժ ունեցող որոշումը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման և էլեկտրաէներգիայի խափանման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը Արարատ Միրզոյանը քննարկել է նաև Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Ընդգծվել է ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման և Լաչինի միջանցքի ապաշրջափակման անհրաժեշտությունը, խստորեն հետևելով նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորություններին։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման, սահմանազատման և սահմանային անվտանգության, տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ հարցերին։ Նախարար Միրզոյանը Նյու Դելհիում հանդիպել է նաև Շվեդիայի թագավորության արտգործնախարար Թոբիաս Բիլստրյոմին։ Արարատ Միրզոյանն անդրադարձել է Հայաստանում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների շրջանակում գրանցված ձեռքբերումներին և ընդգծել Հայաստանի գործընկերների շարունակական աջակցության կարևորությունը։ Տարածաշրջանում կայունության հաստատման համատեքստում երկուստեք կարևորվել է Հայաստանում ԵՄ-ի երկարաժամկետ քաղաքացիական մշտադիտարկման առաքելության դերը, որի տեղակայման որոշումը կայացվել է Եվրոպական միության խորհրդում Շվեդիայի նախագահության ընթացքում։ Նախարար Միրզոյանը գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակին։ Նորայր Շողիկյան, Լուրեր։